Շատ շնորհակալություն։ Նախ ուզում եմ ասեմ, որ Հայաստանը միակ գործընկեր երկիրն է, որը ներկայումս ակտիվ վիզայի ազատականացման երկխոսության մեջ է Եվրոպական միության հետ։ Սա արդեն իսկ ցույց է տալիս մեր գործընկերության մակարդակը։ Մենք ապրիլին հրապարակեցինք առաջընթացի գործողությունների ծրագրի հաշվետվություն։ Մենք գիտենք, որ դուք նվիրված եք այդ օրակարգին, շնորհակալություն ենք հայտնում դրա համար, շատ տպավորիչ է տեսնել այդ առաջընթացը և գիտենք, թե հայ ժողովրդի համար որքան կարևոր է դա։ Գնահատման նոր առաքելություններ կգան, այս աշնանը առաքելություն կգա առաջընթացը և պրոցեսը գնահատելու համար, մնացած հենանիշների ուղղությամբ, թարգմանելով պարզ լեզվի, սա պրոցես է, որը առաջնորդվում է որոշ տարրերի նվաճմամբ, դուք լավ ուղու վրա եք, դուք տքնաջան աշխատում եք այդ ուղղության վրա, ես դա գիտեմ, և բոլոր անհրաժեշտ տարրերը բավարարելուց հետո մենք կարող ենք անցնել մեր առաջարկը վիզաներից ազատ ռեժիմի անցման։ Սա պարզապես անհրաժեշտ է բարեփոխումների որոշ անհրաժեշտ քայլեր ձեռնարկելուն, և եթե դա ավարտվի, դուք կկտրեք ֆինիշի գիծը։